Հատելու երկու ելույթներն են։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարկու նախագահ, հարգելի գործընկերներ, ուզում եմ նախև առաջ անդրադառնալ Բանկային Գաղտնիքի ինստիտուտին առհասարակ և դրա նշանակությունը, և հետո նոր նախագծի հետ կապված մեր հիմնական հարցադրումներին։ Նախ պետք է ասել, որ բանկային գաղտնիքի պաշտպանությունը առհասարակ, որը որ Հայաստանում իրականացնում ենք ավելի քան 20 տարի, համակարգի արդյունավետ գործունեության, ֆինանսական համակարգի կայունության և բանկային գործառնություններից օգտվող անձանց մասնավոր շահերի պաշտպանության կարևորագույն երաշխիքներից մեկն է։ Իմ խորին համոզմամբ, դրա երաշխավորման պահանջից ցանկացած կամայական նահանջ պետք է բացառվի։ Այս առումով պետք է նշել, որ բանկային գաղտնիք կարող է բացահայտվել միայն այն սահմաններում և այն չափով, որքանով որ դա անհրաժեշտ է հանրային շահի ապահովման համար, սակայն մի շատ կարևոր պայմանով, որ պետք է նախատեսվեն մասնավոր անձանց իրավունքների և օրինական շահերի պաշտպանության գործուն երաշխիքներ։ Պետք է նկատել, որ նախագիծը քրեական գործով մեղադրյալ կամ կասկածյալ չհանդիսացող երրորդ անձին վերաբերող ոչ թե բանկային գաղտնիքի բացահայտման մասին է, այլ բանկային գաղտնիքի բացահայտման նպատակով խուզարկության և արգրավում իրականացնելու հնարավորության մասին է։ Այս սա է, ինչի հետ մենք խնդիր ունենք, և սա արվում է, այս սրա արդյունքում կարող է հասանելի դառնալ ոչ միայն բանկային գաղտնիք կազմող տեղեկատվությունը, այլ նաև շատ ավելի լայն, գործի չառնչվող, այդ թվում մարդու մասնավոր շահերին, անձնական կյանքին, առևտրային այլ գաղտնիքներին վերաբերող տեղեկություններ։ Այս սա ենք համարում անընդունելի։ Առհասարակ քաղաքացին և կազմակերպությունը կամ կազմակերպությունը փաստացի կարող են զրկվել նաև իրենց մասնավոր շահը դատարանում պաշտպանելու իրավունքից, քանզի դատարանի որոշումը նրան հայտնի կդառնա միայն նախաքննության վերջում։ Իհարկե հետո կարելի է բողոքարկել, սակայն արդեն բացահայտված, տեղեկատվությունը բացված այդ սաղ գործընթացների ավարտից հետո։ Նախագծի ընդունման հետևանքներից մեկ այլ հետևանք կարող է լինել նաև այն, որ կանխի գործարքները առհասարակ շրջանորոգության ավելացում կարող է տեղի ունենալ, անկախիկ փոխանցումներից կլինի խուսափում, բացահայտումից խուսափելու նպատակով, արդյունքում նշված ֆինանսական միջոցները միայն կշրջանցեն բանկային համակարգը, մինչդեռ բանկերում գոնե գործում է փողերի լվացման դեմ պայքարի գործուն համակարգ, որը ևս ինչ-որ տեղ զսպող գործոն է։ Ինչ վերաբերում է OECD երկրների մի շարք այդ երկրների փորձին, որտեղ ևս գրանցվել է բանկային գաղտնիքի պահպանման ռեժիմի թուլացման նմանատիպ քայլի են գնացել, պետք է ասել, որ այդ երկրները արդեն իսկ ունեցել են ձևավորված պրոֆեսիոնալ, անաչառ և վստահելի ինստիտուտներ, քնչական, դատախազական, դատական, որոնց նկատմամբ առկա է եղել հանրային լիակատար վստահություն։ Արդյոք այդ ամենը առկա է մեզ մոտ այսօր։ Համաձայնեք, որ իրոք մտորումների տեղիք կա։ Միանշանակ կիսում ենք այն մոտեցումը, որ միանշանակ քնչական մարմինները պետք է ունենան անհրաժեշտ գործիքակազմ, օրենքով նախանշված քրեական գործերով անհրաժեշտ բացահայտումները օբյեկտիվ քննություն կատարելու համար։ Միանշանակ կողմ ենք գործիքակազմ տրամադրելու։ Այդուհանդերձ մենք կարծում ենք, որ նախագիծը այս ներկայացված խմբագրությամբ անընդունելի է, զուտ հիշատակած առումով, որ ոչ թե բացահայտումը պարզապես բանկային գաղտնիք, ինչին միանշանակ կողմ ենք այս տվյալ պարագայում, եթե խիստ անհրաժեշտ է հանրային շահի ապահովման համար։ Այստեղ կատարվում է թույլտվություն, խուզարկություն և արգրավում իրականացնելու համար, որի անհրաժեշտությունը մեզ համար առնվազն հասկանալի չի, եթե նպատակը միայն բանկային գաղտնիքի բացահայտումն է։ Սա միանշանակ հանրային և մասնավոր շահի բախում է, և մենք կողմ ենք մասնավոր շահի սահմանափակման միայն այն սահմաներով, որը որ անհրաժեշտ է իրականում հանրային շահի պաշտպանության համար։ Միևնույն ժամանակ ես ուզում եմ հաստատակամորեն նշել մեր պատրաստակամությունը շարունակել քննարկումը նախագծի շուրջ, այն խմբագրելու և ընդունելի տարբերակով ներկայացնելու համար։ Շնորհակալություն։